քննարկումներ անցկացնելու այս սցենարը։ Անկեղծ ասած, դες խորքային քննարկումներ չենք ունեցել այդ առումով, բայց մտածել ենք այդ ուղղությամբ, որ իրապես Գյումրիին անհրաժեշտ է, որպեսզի նոր ընտրություններ կատարվեն, ընտրություններ իրականանան եւ առաջիկայում կարծում եմ այդ քննարկումները կմեկնարկեն, կհասկանանք։ Այս պահի դրությամբ, գիտեք, այդ ընտրական պրոցեսներ են, դեռ ամսի 14-ին վերջնական արդյունքները կլինեն, ըստ այդմ հետագա գործընթացներն են կպլանավորեն։ Այսինքն, այս պահին պատկերացում, թե ինչպես պետք է ընտրությունները լինեն Գյումրիում, նաև հաշվի առնելով այն, որ այնտեղ ավագանին նորմալ աշխատում է, այսինքն Դե, բնականաբար ունենք, բայց այս պահի դրությամբ ես այդ մասին չեմ ուզում խոսել։ Ես ուզում եմ հասկանալ, կա սցենար, որը Դեռ ոչ։ իշխանությունը ունի։ Դեռ ոչ, դեռ այդ մասին չեմ խոսի։ Իսկ հաշվարկ կներեք, էլի, այսինքն սցենար չկա, թե չեք ուզում հանրայնացնեք։ Միտքը կա, գաղափարը կա եւ հետագայում արդեն ընթացքը ցույց կտա։ Իսկ ինչու պետք է արտահերթ ընտրություններ լինեն Գյումրիում, տիկին Ղազարյան։ Որովհետեւ տեսնում ենք, թե ինչպես է Գյումրիի քաղաքապետը ձախողել ողջ ընթացակարգը եւ մենք թե ձայնագրություններին ենք ականատես լինում, թե տեսնում ենք, թե ինչ ընթացք է գնում եւ հասկանում ենք, որ այնտեղ անհրաժեշտ են արտահերթ Դե ընտրություններ։ Ձայնագրությունները կարող է իրավական պրոցես Դե այդ իրավական պրոցեսները, իրավական պրոցեսները գնում են, բայց քաղաքը ահավոր վիճակում էր, ինչպես վարչապետը արդեն ասեց, մենք եղանք այնտեղ եւ տեսանք այս տարիների ընթացքում ինչքան քիչ աշխատանք է կատարվել, թեպետ հնարավորինս համահարթեցման շրջանակներում մենք բոլոր համայնքներին ֆինանսավորում տրամադրում ենք ըստ համայնքների առաջնահերթությունների եւ այլն, բայց քաղաքը արագ վերականգնման կարիք ունի, հետեւաբար նոր կառավարում պետք է լինի, որպեսզի կարողանան շատ լավ աշխատել եւ քաղաքը վերականգնել, որպեսզի այսպիսի խնդիրների առաջ չկանգնենք։ Եկեք Գյումրիից անցնենք, այսքան կարող եմ ասեմ։ Բայց դուք այնտեղ կոալիցիոն Բայց դուք գիտեք, որ կոալիցիոն կառավարման ընթացքում ինչպես էր աշխատում Գյումրու ավագանին, չէր աշխատում համարյա, ոչ մի բան, ընթացակարգեր չէր, ոչ մի առաջարկ չէր ընդունվում եւ աշխատանքները առաջ չէին գնում, որի արդյունքում գնացինք նոր ընտրությունների, կոալիցիան խզվեց, որովհետեւ աշխատանքներ չէին կարողանում իրականացնել մեր ավագանին։ Դե որ գնանք Գյումրիում փողոցներով քայլենք, չէ, դե լավ, եկեք, սիրել, չէ, ես չէի ասի, չէի ասի, Թալին քաղաք ես մտել եմ, շատ լավ է։ Ինչ առումով էր ավելի ահավոր։ Ես չեմ նկատել, ես ինքս Գյումրիում եմ եղել ու քայլել եմ, այնտեղ չեմ, չէ, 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 նորմալ չէ, էլի եկեք ինքնախաբեությամբ, չէ, ոչ միայն ճանապարհները, եթե ճանապարհները ակնհայտ ենք տեսնում, կան նաև այլ պրոցեսներ, որովհետև մենակ ճանապարհ չենք յուրաքանչյուր համայնքում վերականգնում կամ ասֆալտապատում չենք իրականացնում, կան շատ-շատ ծրագրեր, որոնք որ իրականում չկարողացանք կյանքի կոչել, թե նախորդ կոալիցիոն կառավարման ժամանակ և թե հիմա, քիչ-քիչ եմ հիշում, կիսաքնացել։ Ընտրությունների այս խառնաշփոթի հետ կապված ինչ կասեք, միահամուռ ընդդիմությունը պնդում է, որ ընտրությունները կեղծվել են եւ ապացույցներ են ներկայացնում թվերի հետ կապված։ Ինչու է այդպես ստացվել, ի՞նչն է պատճառը։ Շատ ծիծաղելի են հանգամանքը, որ ամբողջ այս նախընտրական քարոզարշավի ընթացքում աչքի են ընկել հատկապես ընդդիմության ընտրակեղծարարությամբ, ընդդիմությունն է աչքի ընկել ընտրակեղծարարությամբ։ Մենք բազում ձայնագրություններ ընտրակաշառք տալու, վերցնելու վերաբերյալ ականատես ենք եղել բոլորովս, բացահայտումները շարունակվել են, շարունակվում են ցայսօր, բայց նաև, սիրելիս, երեկ պարզվեց, որ նաև մեր ձայները չեն հաշվարկվել, և քանի որ մասամբ չէ, հենց մեր 20% ընդդիմության ձայներ չհաշվարկելու ընդդիմության ձայների դեպքում 20-30 ձայն չի հաշվարկվել, մերը տեղելատեղամաս 20-30 ձայն, եթե ընտրատեղամասերում մեր մոտ եղել է, ասենք, 100-ից 150 ձայն, որ չի հաշվարկվել, ոչ թե չի հաշվարկվել, այլ տեխնիկական սխալ է եղել, քանի որ ձեռքով են մուտքագրումները անում, հնարավոր է տողերի խախտում։ Դե հիմա մենք նախնական արդյունքներով ունենք արդյունքները, որ հիման վրա կարող ենք ասել, որ միասնյա ձևավորել են կառավարություն, բայց այս իշխանություն, բայց նաև սպասենք վերջնական արդյունքներին, իսկ այս ընթացքում մանրամասն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը աշխատանք է կատարում, որ հնարավորինս այդ շտկու։ Դա ընտրակեղծարարություն չի, բնակ որ զգալի ձայների պակաս է գրանցվել։ Դե հիմա տեսեք, արձանագրությունները կան, այնտեղ կան իրանց վերահսկողները, բանը, վերահսկողներն էլ են եղել եւ այլն, երբ թե այդպիսի ակնհայտ խախտումներ լիներ, վերահսկողներն էլ ձայն կբարձրացնեն, բայց էլի եմ ասում, դուք բոլորդ, մենք բոլորս գիտենք, որ այդտեղ տեխնիկական խնդիրներ ա եղել եւ ՔՊ-ի ձայներն էլ ավելի շատ են որոշ տեղերում նաև տուժել, քան օրինակ Ուժեղ Հայաստանի եւ մնացածին։ Այնպես որ եկեք սպասենք վերջնական բանին։ Ճիշտն ասած, շատ չեմ տիրապետում, ներկայացրել է թե չէ, բայց իմ կարծիքով հիմա վերանայման արդյունքում նաև մեր ձայներն է ավելանում, ինչը շատ լավ է։ Տիկին Ղազարյան, իսկ դուք ինչպես եք պատկերացնում խորհրդարանում աշխատանքը, ամեն դեպքում այն պատկերը, որ հիմա կա, ակնհայտ է, որ դժվարություններ են լինելու տարբեր օրենսդրական նախաձեռնությունների եւ այլնի հետ կապված, ինչպես եք պատկերացնում։ Մենք միշտ ասել ենք, որ մենք հաշտ ենք լինելու ցանկացած արդյունքի դեպքում։ Եվ աշխատանքն էլ ինչը է 21 թվականին ընդդիմության, այդ ընդդիմությունը մեր համար բան էր։ Դե այնուամենայնիվ ես կարծում եմ մենք այս անգամ էլ խնդիրներ չենք ունենա, որևէ օրենսդր դե դա կերևա, եթե իրենք մտածում են, օրինակ երեկ ես նկատեցի, որ շատ ծիծաղելի էր էլի, որովհետև 5 տարի շարունակ նաև ընդդիմությունն էր փորձում, թե հիշում եք վերջին օրերին նաև խոսում էին, թե ՔՊ-ից այսքան մանդատ բան կանենք, կվերցնենք եւ այլն, այս մասին նույնիսկ հիմա էլ են երազում։ Իսկ որ ընդդիմադիրները ավելի շուտ կանցնեն ձեր կողմը։ Ես կարծում եմ, որ երբ որ սահմանադրությունը լինի, ժողովուրդը քննարկի բանը եւ այսպես հանրային քննարկում ծավալվի, հնարավոր է, չնայած իրանց վրա հույս չունեմ առանձնապես, որովհետեւ իրենք այլ նկարտումներով են գալիս ազգային ժողով, ինչպես տեսել ենք 21 թվականին, հնարավոր է հետագա զարգացումների ընթացքում ով գիտի ինչ կլինի, հետեւաբար այսպես կախած, բայց ես կարծում եմ իրենք պետքա վախենան ազգային ժողովում դժվարություններից եւ ոչ թե մենք պետք է վախենանք դժվարություններից։ Ես չեմ կարող հիմա կանխատեսել ով կմիանա, ով չէ, բայց մենք որ հաստատ մեզանից երբևէ չի եղել նման բան, հետեւաբար իրենց հույսերը չեն արդարանում։ Կփորձեք 1000 ադրբեջանցիների թեզը ավարտեցին, հիմա էլ որոշել են, որ ձեզանից 8 պատգամավոր են տանում։ Էդ եմ ասում, շատ շատ ծիծաղալու։ Ես ուժեղներին ամեն օր խոստանում եմ 5 տարվա ընթացքում ամեն ելույթումս առանձին հարցնեմ, այդ ադրբեջանցիներն ունեն, եթե չեն ապացուցել, խնդիր են ունենալու։ Չէ, ես առնվազն երկու պատգամավոր պոկվել են։ Հատ ասածների կուսակցություն ա եղել ի սկզբանե, ասենք այդ չգիտեմ ինչ երազ են տեսնում, անկեղծ կամ ինչպես իրենք էին այսպես կամ ինչ են ուտում, ավելի շուտ ինձ սունկ են օգտագործում։ Ինքնությունը պնդում էր, որ իշխանությունները Արցախը տալու են, դուք ծիծաղում եք, ասում եք երազ է, այդ երազը իրականացվել։ Եկեք կտեղ խոսենք, էլի։ Այդ ինչ ստորագրել Պրագայում։ Իրենց իշխանություն բերած ղեկավարն է ստորագրել Արցախի լուծարման փաստաթուղթը, եկեք խնդրում եմ, էլի, ոչ մի նախկին ղեկավար չի եղել, որ ճանաչել է Արցախը Հայաստանի կազմում, բոլորն էլ ճանաչել են Ադրբեջանի կազմում եւ եկեք այստեղ պաթոսների չտրվենք, էլի։ Կանգնել եւ ասել, որ Արցախը Ադրբեջանը, որովհետեւ ամեն ինչ շատ ավելի պարզ է, հիմա ավելորդ հարցեր եք տալիս ուղղակի։ Նախորդ անգամ էլ էր դիմել, ինչ արդյունքի հասավ։ Ժողովուրդ ջան, այս ընտրությունները մենք միշտ ասել ենք, մեր համար ամենակարևորը, որ ընտրությունները անցնեն ազատ, թափանցիկ, արդար ընտրություններ, եւ մենք տեսեք ընդհանրապես չենք խառնված։ Թեպետ ասում եմ, երեկ արձանագրվեց, որ ավելի շատ ՔՊ-ի ձայներ ա որոշ տեղամասերում պակասել ու մենք մեր տոկոսն ենք բարձրացնում։ Թող ինչքան ուզում ա վիճարկեն, ինչքան մենք արել ենք ամեն ինչ, որպեսզի անցնեն ազատ ընտրություններ։ Բայց մարդկային գործոնը ես որպես նաև բան եմ, քիմիկ եմ ասում, երբ որ փորձ ես անում, որևէ բան ես անում, ինչքան մարդկային գործոնը մեջը կա, այդքան սխալի տոկոսը կարող է ավելանալ։ Հիմա մարդկային գործոնի խնդիրը կա, որի ժամանակ տրվել է ժամանակ, վերջնական արդյունքները կլինեն։ Ես կարծում եմ, այստեղ խնդիր ընդհանրապես չի լինի, որովհետև եթե խնդիր լիներ, ինչքան էլ իրենք փորձում էին այդ օրվա ընթացքում ինչ-որ բաներ գեներացնել, որպեսզի կասկածի տակ դնեին ընտրության արդյունքները, հասկացան, որ նման բան չի լինի, չեն կարող անել եւ հետեւաբար արդյունքները կլինեն, կարծում եմ բոլորն էլ հաշտ կլինեն։ Թող վիճարկեն, դա նորմալ է, իրենց ձեռագիրն է, դրանից չենք նեղվում։ Ամեն դեպքում իշխանությանը ձեռնտու չի, որ երրորդ ընդդիմադիր ուժը մտնի խորհրդարան եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ասում է, որ երբ որ իշխանությունը հասկացել է, որ իրենք 3-5-րդ չեն ունենալու, այդ ժամանակ ԲՀԿ-ի ձայներն արդեն իսկ պակասել է եւ հիմա վերահաշվարկի հետևանքով իրենք տեսնում են, որ ընտրատեղամասում նույնիսկ 90 ձայն մեկ ընտրատեղամասով ավել է գրանցվել։ Այսինքն միտում են տեսնում, որ միտումն ա, որ ընդհանրապես նման, տեսեք, ամեն մարդ իր արշինով ա չափում ամեն ինչ։ Խնդրում եմ, մենք առաջին անգամ չենք ընտրություն իրականացնում, առաջին անգամ չէ մեր իշխանության օրոք թե թիմերում, թե համապետական երկու ընտրություն ա իրականացվել, որևէ նման խնդիր չի առաջացել, որևէ միտում չենք ունեցել։ Ես էլ եմ ասում, ես չի որ մեր ընդդիմության համար այս պահին ձևավորված 21 թվին այնքան երջանիկ ենք, բայց երբևէ որևէ քվե որևէ տեղ չի փոխվել, այնպես որ սպասենք արդյունքներին, ամեն ինչ պարզ կլինի։ Կգան, կգան, չեն գա, չեն գա, էդ էլ արդեն վերահաշվարկի արդյունքները պարզ կլինի։ Կարող է պարզվի, որ վերահաշվարկի արդյունքով ԿՊ-ն ավելի շատ տոկոսներ է ապահովում, ես դրանում նույնիսկ վստահ եմ։ Բայց հնարավոր է նաև հակառակը լինի, որ Ու իրանց թվերը քչելու է։ Դե թող մտնեն խորհրդարան, ոչ մի խնդիր։ Դե ոչ մի խնդիր, ոչ մի խնդիր, արդյունքը ոնց կա, դրա հետ հաշտենք։ Ասում են, որ գործարք եք նույնիսկ առաջարկել Գագիկ Ծառուկյանը, Նման բան չկա բնականաբար։ Նման բան չկա բնականաբար։ Նկատմամբ նաև քրեական վարույթ է նախաձեռնել։ Սիրելիներ, մենք ի սկզբանե խոսացել ենք այդ մասին, որ հաշվի արդարի խնդիր չկա, այդ մարդը լրիվ հարկերից խուսափելու վերաբերյալ ունի քրեական գործ Ղազարյան։ Ղազարյան, բայց երկու հարցը սպառել ես, Շողիկ ջան։ Անցնենք մյուսների հարցերի պատասխանելու։ Անգամ կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնությունը չստացավ դատախազությունը եւ մեղադրանք առաջադրեց։ Ես չգիտեմ, ես չգիտեմ ինչի մասին ենք խոսում։ Ես գիտեմ, որ այս պահի դրությամբ խնդիր ունի Գագիկ Ծառուկյանը հարկեր չվճարելու վերաբերյալ, որի ընտրություններից հետո, չէ, նոր չենք իմացել, վաղուց գիտենք, դրա համար էլ վարչապետը հստակ ասում էր, որ այդ մարդիկ նստելու են բնականաբար։ Ես ասում եմ, դատական պրոցեսները հնարավոր է երկար են տևում, բայց արդարադատությունը միշտ վրա է հասնում։ Շնորհակալություն։